կախարդական քաղաք դու հրաշք ես բում-բումի Ժպիտը կոտակի տոտաները բում-բումի Սիրո լծրու սրտերը դու ամենքի Սիրո լծրու սրտերը ամենքի Սիրո լծրու սրտերը դու ամենքի Буквы разные писать тонким перышком в тетрадь Учат в школе, учат в школе, учат в школе Вычитать и умножать Բարև ձեզ իմ սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ։ Հիշում եք Բում-բումի կամսագրի 8-րդ համարում հայտարարված էր մրցույթ, եւ այս անգամ մենք հյուր ենք եկել 155 դպրոցի 2-րդ Գ դասարանի աշակերտներին։ Ասեմ նաեւ, որ նրանք պարոն Բումին նամակ են գրել ամբողջ դասարանով։ Четырем прибавить два, по слогам читать слова Учат в школе, учат в школе, учат в школе И добрые, учат в школе Բարև ձեզ։ Շատ ապրեք, նստեք։ Բարև ձեզ, կներկայանաք։ Բարև ձեզ։ Միրզոյան Թամարա։ Տիկին Միրզոյան, ինչ դաս եք անում։ Ես ձեզ եկել եմ մի փոքր խանգարեմ, կարելի է։ Մենք շատ ուրախ ենք, իհարկե։ Ահա, մեր բալիկներն են ուրախ։ Ուրեմն մեզ մոտ մայրենի ժամ էր, եւ մենք այսօր ուսուցանում ենք ժողովրդական բանահյուսության նմուշները։ Շատ լավ։ Իսկ մի փոքր ձեր դասարանի մասին կպատմեք, որ դասարանն է։ Ուրեմն նրանք սովորում են երկրորդ դասարանում։ Շատ հրաշալի բալիկներ են այստեղ հավաքված։ Մեկը մեկից խելացի, իմաստուն։ Իսկ ունեք դասարանում չորոճճիներ, շատ խելոք բալիկներ, նաև որ դասամիջոցներից հետ ոնց մեն այնտեղից այստեղ, չի կարելի խելոք մնա այդպես լինում է։ Գիտես Լիլի, դժվար թե գտնվի մի դասարան, որտեղ չլինեն այդպիսինները։ Եվ մենք էլ բացառություն չենք։ Շատ լավ։ Իսկ այնպես լինում է, որ ձեզ շատ են բարկացնում, կամ ուրիշ ուսուցչուհիների, որ բարկացնում են, շատ է լինում։ Այդքան ոչ։ Խելոք են իրենք, շատ խելոք բալիկներ են։ Իրենք ամեն օր սպասում են, թե երբ պետք է նոր բան սովորեն։ Ասեմ, որ շատ ընթերցասեր են։ Ամենակարևորը, որ հիմա մեր երեխաների մոտ բացակայում է ընդհանուր մասշտաբով, իսկ մեր դասարանում այդ ամսագրերը, այդ գունագեղ նկարազարդ էջերը գրավում են երեխաներին եւ ընթերցում են։ Տիկին Միրզան, իսկ դուք գիտեք ես այսօր ինչու եմ ձեզ հյուր եկել, որովհետեւ ինչպես դուք արդեն ասացիք, որ նրանք շատ խելացի են, ընթերցասեր են, այդպես նրանք շատ միահամուռ կերպով բոլորը միասին նստել են եւ նամակ են գրել պարոն Բումին։ Այդ իսկ պատճառով ես այսօր այստեղ եմ հայտնվել եւ գիտեք, չէ, ես այսօր իրենց շատ հարցեր եմ տալու, տեսնեմ իրենք իսկապես այդպես խելացի են թե ոչ։ Ուրեմն մեր բալիկները դասամիջոցին չեն խաղում, չեն վազվզում, չեն թռչկոտում։ Նրանք հավաքվում են եւ հետաքրքիր նամակներ կազմում։ Հիմա այդ նամակները նրանց ձեռքերով է ստեղծված եւ իրենց միտքն էր ամբողջը, որովհետեւ նրանք անընդհատ աշխատում են, փորձում են, ամսագիր են կարդում եւ տեսնում մրցույթը եւ այս անգամ էլ այդպես ստացվեց։ Մրցույթի մասին տեղեկացան եւ որոշեցին միահամուռ ուժերով ձեզ նամակ ուղարկել։ Փաստորեն դա իրենք են որոշել, ոչ թե դուք եք ասել, որ նստեն եւ գրեն, լավ։ Ոչ, դա իրենց միտքն էր։ Իսկ ես ընդհանրապես նրանց օգնեցի ի կատար ազդել ցանկությունը։ Բարև կներկայանաս։ Իմ անունը Դավիթ է։ Դավիթ ջան, իսկ ասես, ինչպես եք նստել եւ ամբողջ դասարանով նամակ գրել, կպատմես մի փոքր։ Մյուս փոքրիկն է պատմում, մյուս փոքրիկը, լսում ենք։ Մենք նստեցինք, գրեցինք, Կեմուրզյանը մեզ մի քիչ օգնեց, մենք գունազարդեցինք։ Շատ ապրեք, իսկ ասեք, այստեղ ձեր մեջ ով է սիրում արտասանել։ Օհո, իսկ երգել։ Լավ վաստակներ, ես սիրունի, մոթի շատ թափուկ է, ու ջրի, Շատ ապրեք։ ես աղջի պես չեմ դնջում, հապարում եմ շարունակ, անցնում աշխորակ, ճապաներով ջուրապար, ես անցնում եմ յոտ բացար, բանջարան
բոլորդ նապաստակի մասին։ Իսկ կարող եք որևիցե մեկդ նապաստակ նկարել։ Կարող եք։ Տիկին Միրզոյան, ով ավելի լավ կնկարի։ Ես։ Մանեի։ Ով գիտի նապաստակների մասին, ով կարող է պատմել։ Ես գիտեմ տեղեկություններ, որ նապաստակը ստատկում է, իր ատամները ցցվում է։ Ես չգիտի։ Էլ ով է ասում։ Ասա։ Ես գիտեմ, որ նապաստակները շատ են սիրում գազար ուտել։ Ճիշտ է, ես էլ եմ շատ սիրում։ Լսում ենք։ Ես շատ գիտեմ, որ նապաստակները ձմռանը չեն սիրում քնել։ Ես գիտեմ, որ նապաստակները երբ տենում են գազը, վազում են դեպի գազարը եւ թրվռում եւ թափառում են եւ ուտում։ Ես գիտեմ, որ նապաստակները մի աչքը բաց են քնում, որ թագար չընկնեն։ Շատ ապրես ճիշտ է։ Էլ ով գիտի նապաստակի մասին, լսում եմ։ Նապաստակները շատ փափուկ մորթի ունեն, եթե մորթին կպտում ես, զգում ես, որ ինչպես փիսիկի մորթուն ես կպչում։ Նապաստակը կաղամբ է սիրում։ Ինձ կասեք, դուք միշտ միասին եք նստում։ Այո։ Էնպես լինում է, որ իրարից ուսոչուին չի լսում, չէ՞։ Այսպես թելադրություն եք գրում, մեկ է սենց թաքուն նայում ես տեսնես ինչ ակրել, ու դու շուշուտ արտագրում ես, հետո ինքն նայում, բերից շուշուտ արտագրում, այդպես լինում է։ Ոչ։ Դու չես արտագրում, իսկ դու արտագրում ես։ Ոչ։ Դու չէ, դու արտագրում ես։ Այո։ Կողքի տակտիկանի։ Այո։ Միշտ ես արտագրում։ Ոչ։ Ինչ որ առարկայի ժամանակ ես արտագրում։ Հայր լեզվի։ Տիկին Միրզոյան չեք լսում, չէ՞։ Հա, ես գիտեմ, որ դուք չեք լսում։ Իսկ կարող եք մի հետաքրքիր դեպք պատմել ձեր, օրինակ, էքսկուրսիաներից, որ միասին գնացել եք, հանգստացել եք, ուրախացել եք, ով կարող է պատմել։ Այ տեսնենք, ինչ ես պատմելու։ Մենք մի անգամ գնացել էինք Թանգարան, այնտեղ տեսել էինք շատ հետաքրքիր բաներ, տեսել էինք թռչուններ։ Ընկեր Միրզոյանը մեզ ասել էր, որը ինչ թռչուն է։ Մենք մի հատ կանաչատեղ էինք գնացել, այնտեղ ընկեր Միրզոյանը աղջիկների համար ծաղիկներ սարքում գլխին։ Շատ ապրես, իսկ ով կարող է ծիծաղելի դեպք պատմել։ Օրինակ դասամիջոցներին ինչ եք անում, կասեք ինձ, ով կասի։ Ասա, կասես։ Մենք դասամիջոցներին նամակ ենք պատրաստում մեր ուսուցչուհու համար։ Մենք աղջիկներով հավաքվում ենք մանների սեղանի վրա եւ տարբեր նամակներ ենք գրում։ Իսկ չարաճճիություններ չեք անում ոչ մեկդ։ Մի փոքր կպատմեք դրանց մասին։ Օրինակ չեք գնում դուրս ու սկսում եք ես եմ ճիշտ ասում, չէ ես եմ ճիշտ ասում, մեկը ես եմ ճիշտ ասել, ես եմ այսօր դասը լավ պատասխանելու։ Ոչ, ես եմ ճիշտ ասել։ Հա, կպատմես մի փոքր։ Հենց որ մենք բակում խաղում էինք, հանկարծ մի ուրիշ տղա եկավ ասեմ, ինքը ասում է գթողը ես էլ խաղամ, ասեցինք հա, ու խաղացինք, մեկ էլ ինքը հոգնեց, փախավ մեզանից, մենք վազեցինք իր ետևից, ասեցինք ուր ես փախչում, բակա ասեցինք ու գնաց տուն։ Իսկ մի բան եմ ձեզ հարցնում, բայց շատ կամաց կասեք, ասեք տեսնեմ, Տիկին Միրզոյանից, որ հանկարծ նա չլսի, դասերից փախել եք։ Փախել է, լսում եմ։ Մի անգամ Արիսը ֆիզկուլտուրայի ժամանակ լուսամուտից փախել էր։ Իսկ չընկավ։ Չգիտեմ։ Ես չեմ փախել, բայց ինքը փախել։ Խաբարբազյություն ես տանում։ Դու դասից փախել ես։ Որ դասից։ Ֆիզկուլտից։ Էդ դու ես այդ հայտնի փախնողը պատուհանից։ Հա, դու ես փախել։ Իմ ընկերը Վլադը իր պաուսակը երբեք իր մոտ չի լինում, մեկ այնտեղ է լինում, մեկ իմ սեղանի մոտ, մեկ մի ուրիշ ընկերու մոտ։ Նա չգիտեմ ես իր պաուսակը որտեղ է լինում, ամեն օր կարում է իր գրիչը։ Այդ ձեր դասասենյակում ես տեսնում եմ ծաղիկներ։ Ինչպես եք իրենց խնամում։ Մենք մեր դասարանը մաքրում ենք, առավոտյան մրցուրդ էինք անում, ով ծաղիկները կմաքրի մեր դասարանի։ Այս ինչ նկարներ են այստեղ։
Սա մեր դասարանի նկարներն են։ Մի փոքր կպատմես այս ալբոմի մասին։ Սա մեր ատառի հանդեսն է, սա արջն է, ակլորը, այստեղ մենք ատառն ենք համտեսում, սա բժիշկն է, սա մենք գնացել էինք թատրոն։ Տիկնիկային թատրոնն է։ Այո, այստեղ մենք առաջի դասանում ենք, առաջին անգամ ջուն է եկել, մենք իջել ենք վանք ծնագնդիկ խաղալու։ Այստեղ մենք գնացել ենք Երևանի թանգարան, պարոն Բունն մեզ եկավ և հանկարծ հանդիպեց մեզ, մենք նրան պատմեցինք Երևանի թանգարանի մասին։ Եկեք մի հատ բոլորս ողջունենք պարոն Բուբին։ Բարև ձեզ պարոն Բուբ։ Ձեզ ողջունում է 155 դպրոցի երկրորդի Գ դասարանը, ճիշտ ասացի։ Այո։ Իսկ կարող ես ասել ով է պատրաստել այս ալբոմը։ Այս ալբոմը պատրաստել է մեր ուսուցչուհին։ Դուք նրան օգնել եք։ Այո, գիտես Լիլի, մենք ունենք մեր նշանաբանը, դա է, գիտուններն ենք, մենք հպարտ գիտելիք հարցում անպարտ։ Ահա, իսկ այստեղ ես մի բան եմ տեսնում, գրված է ասացվածքների պահոց։ Ինչ է սա, ով կպատմի ինձ։ Մի անգամ թզուկը ուզում էր տիրանալ բոլոր ասացվածքներին, դարձվածներին, հեքիաթներին, առածներին։ Նա ասում էր, ես եմ տերը այս աշխարհի, զորեղ բարի այս բառերի։ Եվ հաջողվում է թզուկին։ Ոչ։ Եվ քանի որ դուք այդքան խելացի եք ամեն ինչ գիտեք, հիշում եք ես սկզբից ասացի ձեզ բոլորիդ հարցեր եմ տալու։ Հիմա պատրաստ եք հարցերին պատասխանելու։ Ուրեմն ուշադիր։ Իսկ գիտեք ովքեր են կազմել այս հարցերը ձեզ համար։ Մենք գնացել էինք Մասիս քաղաք թիվ 4 դպրոց 7-րդ դասարանցիների մոտ եւ նրանք ձեզ համար Վիկտորինայի հարցեր են պատրաստել։ Կարող եք պատասխանել։ Հիմա կփորձենք։ Իսկ հարցերը հետևյալն են։ Գիտեք երեխաներ, քանի որ այս հարցերը պատրաստել են 7-րդ դասարանցիները, իսկ դուք երկրորդ դասարան եք, ես ձեզ կտամ հեշտ հարցերը, լավ, նաև հանելուկներ։ Պատրաստ եք։ Առաջին հարցն եմ ընթերցում։ Որն է աշխարհի ամենաերկար գետը։ Արաքսը, Նեղոսը, թե Եփրատը։ Ով է Ձյունե Թագուհի հեքիաթի հեղինակը։ Հանս Քրիստիան Անդերսեն, Շարլ Պերո, թե Հովհաննես Թումանյան։ Ճիշտ է, հիմա երրորդ հարցն եմ կարդում։ Որ դարում է կառուցվել Գառնու տաճարը։ Առաջին, երկրորդ, թե երրորդ։ Առաջին։ Ապրես, առաջին դարում, նաև մեր գեղեցկուհին ճիշտ պատասխանեց։ Հիմա ձեզ հանելուկներ եմ ասում։ Վերցնում եմ գիրկը բացում, որևիցե մեկ էջ, կարդում եմ հանելուկ։ Անտառի մեջ մի տնակ, գլխի պուտավոր գլխարկ, ոչ դեմք ունի, ոչ հասակ։ Հաջորդ հանելուկը։ Մեզ տալիս է անուշ հաց, ինքը մնում է քաղցած։ Խմորը։ Ոչ, Բամբարդը։ Ջուրը։ ոչ։ Ցույց եմ տալիս ինչպես են դա անում։ Թորնիկը։ Այո, թոնիր է շատ, ապրես չհասցրեցի նույնիսկ ցուցադրել։ Եվս մեկ հանելուկ եմ կարդում, ուշադիր լսեք։ Վերջին հանելուկն եմ կարդում։ Կենտ մի ոտքին մեծ գլուխ, ոչ ճերմակ է, ոչ էլ թուղ։ Հողին ամուր է կանգնած, չալման գլխի փաթաթած։ Այո։ Լիլի։ Այո։ Մենք էլ ենք պատրաստել Վիկտորինա ուրիշ դպրոցի համար։ Ինչ հարցեր եք պատրաստել։ Ուրեմն հիմա մենք պատրաստել ենք Վիկտորինայի համար հարցեր, որը կհղեն մեր երեխաները։ Այս հարցի պատասխանները այն բալիկը ով կպատասխանի կհյուրասիրվի կոնֆետով։ Սա մենք պատրաստել ենք մեր մայրիկների օգնությամբ։ Այստեղ մեր մայրիկները նույնպես աշխատել են։ Հիմա մեր երեխաները հարցը կհղեն եւ գեղեցիկ կդնենք գրպանիկում։ Նա քնած է ծաղկի բաժակի մեջ։ Նշեք հեքիաթի հեղինակի եւ նրա գլխավոր հերոսի անունը։ Առաջին հարցը պատրաստ է։ Լսենք երկրորդ հարցը։ Որ դարում է ստեղծագործել Անտոնիո Լուչիո Վիվալդին եւ ինչպես է կոչվում նրա հայտնի ստեղծագործությունը։
է նշանակում։ Ուշ միջնորդի հայ բանաստեղծ Աշուղ Սայաթ-Նովայի անուն։ Մենք ամեն օր թվերը գումարում եւ հանում ենք։ Կարող եք ասել, ով է առաջին անգամ այս նշանները կիրառել։ Սիրելի դպրոցականներ, կարող եք ասել, որ անվանի մանկագրի 80 ամյա Հոբելյանն է նշվել այս տարի եւ քանի գիրք է լույս ընծայել։ Ասել 7 այնպիսի արտահայտություններ, որոնք կապված լինեն 7 թվի հետ։ Հուրդին գնաց բանջարի, բանջար չկա, խոտ կա։ Սիրելի դպրոցականներ, ինչպես է կոչվում ժողովրդական բանահյուսության այս ձևը, փորձեք շարունակել։ Կարող եք ասել այն, որ բույսն է, որի բուրմունքը զգացվում է 1 կիլոմետրից։ Շատ գեղեցիկ Վիկտորինա ստացվեց։ Շատ շնորհակալություն Տիկին Միրզոյան եւ փոքրիկներից եւ ծնողներից։ Եվ ես կոչ եմ անում, որպեսզի բոլոր դպրոցի դպրոցականները այսպես գեղեցիկ մտահղացումներ ունենան եւ ուղարկեն իրենց նամակները պարոն Բումին, որպեսզի մենք նորից այցելենք նրանց։ Ես շտապեմ եւ այս Վիկտորինան հասցնեմ մյուս դպրոցին։ Հաջողություն։